Կարի արտադրամասում աշխատող ձերքի պակաս կա։ Հայտարարությանը առաջիններից մեկը ճարտարապետ Մանուշակ Տիտանյանն է արձագանքել։ Պահի լրջությունը հասկանալով է արձանագրում. Արցախում քայլ անելիս պետք է հնարավոր մարտահրավերները հաշվի առնել, առնվազն մի քանի տասնամյակի կտրվածքով։ Մենք չենք կարող գլուխներս կախ երկիր զարգացնենք, մենք են ինչ որ անում ենք, պիտի անենք ամենաքիչը 50 տարի առաջ նայելով, ամենաքիչը, սա շատ կարևոր է, կարծում եմ սա թերի ամենց մոտ, որի համար է ինք պատասխան ենք տալիսը։ Կամավոր դերձակների շարքում է նաև կրթության, գիտության և մշակույթի նախարարը։ Զրահաբաճկոնի դետալներից մեկն իրեն են վստահել։ Յուրաքանչյուրի մեջ իր հոգու ջերմությունն է դնում, ում աղթանքը։ Մեր զինվորները անխոցելի լինեն։ Աստղիկը ուսանում է Երևանում, պատերազմի լուրն առնելով շտապել է Ստեփանակերտ ու միացել կամավոր մայրիկին։ Կարելու ընթացքում շատ բաների շուրջ է մտորում, ծանր ու թեթևանում, չի թաքցնում, ուզում է, որ շուտ ավարտվի պատերազմը, բայց կիսատ պրատ ավարտին էլ համաձայն չի։ Մենք նորից չսպասենք այս վիճակին, ինչ որ վիճակ կայունացվի ու իմանանք, որ մեր արած գործը հաջորդ օրը չի ոչնչանալու, էլի, ու մեր զինվորները, մեր տղերքը չեն գնալ ամեն անգամ կռվեն, զոհվեն ու ոչինչ առաջ չի գնալու ամենայն դեպս, իմանանք, որ կայունա։ Տիկին Վիոլան կամավոր չի, 5 տարվա փորձառություն ունի, արդեն կարում է միայն բանակի ու զինվորի համար։ Ժիլետներ են կարում, բրոնեժիլետներ, անձրևանոցներ են կարում, այդ պլաշներ երեխաների համար, բանակի ֆորմա, սաղ մեր այդ աշխատանքը բանակի համար է։ Քնապարկ են կարում, հիմա հրատապ պետք է, որովհետև արդեն ցուրտ է, արդեն անձրևներ են գալիս, երեխաները մրսում են փոստերում, պետք է։ Գիշեր ցերեկ աշխատում են, պատրաստ են, կարել այն, ինչ որ պետք է մեր զինվորներին, ինչի կարիք զգում են, մինչև վերջ։ Մեր լրիվ երեխաները, չեմ ասում իմ երեխան, լրիվ իս երեխաները ընդեղ են պատրաստում իրանց համար արյան գնով պայքարել մինչև վերջ։ Մեծ բան չի համարում իր արածը, սա նվազագույնն է, որ պետք է անել մեր անվտանգության ու պաշտպանության համար։ Այսօր հոգի մի փոքր թեթևացած է, տասնորյա սպանիչ լռությունից հետո լսել է որդու ձայնը։ Գրեթե բոլորի երեխաները են պոստերում և ամենաքիչն այն, ինչ մենք կարող ենք անել մեր երեխաների համար և մեր ապագա հաղթանակի համար։ Կարելու փորձ չունենալու հանգամանքը չի կանգնեցրել Անուշին, շտապել է իր օգնությունն առաջարկել, ընդունել են սիրով։ Մեր կարիքը կա, որ օգնենք մեր հայոց բանակին, եկել ենք միացել այս աշխատանքին, որ օգտակար լինենք ինչ-որ մի բանով մեր զինվորների։ Դժվար է։ Դժվար բան չկա, առաջի օրն էր դժվար, հիմա արդեն լավ է, ստացվում է բոլորիս մոտ։ Սուսանա Բալայանը տողի արվեստի դպրոցի տնորենն է։ Առաջին զրահաբաճկոնը կարել է եղբոր համար 91-ին։ Ձևող վարպետների հետ խորթակցելուց հետո կարում են կատարելագործված զրահաբաճկոն, որ ամեն ինչ ձեռքի տակ լինի։ Դեղ մագազինների, գրանատների, պատրոնների, տուփերի համար և անգամ բուտերբրոդ, որ նախադու ասենք մի բան պիրիկուսից ի դալշը։ 85-ամյա Սվետա տատիկը դերձակ չէ, հաց է պատրաստում, կերակրում է աշխատողներին ու հյուրերին, մերժել է, թե կուզմ եք օրով հեռանալ Ստեփանակերտից։ Ինձ ստիպում ընտանին, ասում վեշ մի վաղթ ես տեղ եմ գնալու, կմռնեմ Ղարաբաղ, կապրեմ Ղարաբաղ, աշկսնի թողած, վեր բոլորի երեխաներն էլ սախսալմատ կյան, դե ստացվում է, չէ, ինչքան հայը թորքը կա, ես պատերազմը վերջանալու պեն չկա, 4-րդ պատերազմը ես վեր տեսնում, սկսած 45 թիվից, էլ ինչան է բաբոնասը։ Հակառակ տարիքին առավոտից երեկո ոտքի վրա է, բայց հոգնածություն չի զգում, օգտակար լինելու զգացողությունը նոր երանդ է հաղորդում, տատիկ իր դիրքն է պահում ու իր բաժին կռիվը տալիս, թե որքան համով ուտողները կիմանան։ Դա ուտող են անարսրում, մտամնը ուտում են, ասմը շատ համավա, գիտում չում լա, սովածն համավա, թայրուկ համավա, դետել չում գիտում։ Այստեղ յուրաքանչյուրն իր անելիքը գիտի, ինչպես առածին դետալներից ամբողջանում է զինվորի հանդերձանքը, այդպես էլ յուրաքանչյուրի մեծ ու փոքր ներդրումով կերտվում է մեր վաղվա հաղթանակը։ Հաջողություն, առողջություն, հաղթանակը մեզ հետ լինի, բոլորիս հետ, բոլոր առողջ վերադառնան իրենց տները, իրենց մայրերի, իրենց երեխաների մոտ։ Իրանք շատ լավ գիտեն ինչ են անում, ոնց են անում, մենք իրանց հետ ենք հոգով, սրտով, այդքանը կարող եմ ասել, ու փորձում ենք օգնել ամեն ինչով։ Մտքումս էնակյամ, աշխարհը խաղաղ լինի,
երեխաները բոլորը սաղ սլմատ կյան իրաստները։ Բոհար Ուստամյան, Նիրուժան Հարապետյան, օր։